Ում հետ էր Եվա Ռիվասը կատարում իր երգը Եվրատեսիլում։ Կամուսարյանի։ Ասեմ։ Գասպարյան։ Ճիշտ է։ Իրականում հիմա ասել ճիշտ պատասխանը հնչում է արդեն։ Արև, արև եկեք, Լավ։ զուգարի։ Այս ինչ է։ Cherry red, match the rose that you Գաղտնիքը բանալի բառով փոխարինեցիք, հերոսը ուրվական բառով, արև։ Հույսիկ։ Да будет солнце։ Հայկ, մենք քեզ ուշադիր լսում ենք ու վստահ ենք, որ դու ուղղակի մորթերու ես ես։ Ա, երգեք առաջ, արագ, ով է Դե արի երգում։ սիրուն։ Կարաօկե 963, երկու թիմ, 4 ձայն ու տարբեր ոճերի երգեր։ Փոփ, ռոք, ռեփ, շանսոն, հայկական։ Երգիր մեզ հետ YouTube-յան եթերում։ Ողջույն երաժշտասեր դիտողներին եւ ողջույն երաժշտագետ իմ հյուրերին։ Իհարկե կրկին ես պիտի ասեմ, որ գետը մի փոքր ճոխ է ասված, որովհետեւ այսօր մենք հյուրընկալել ենք դերասանների եւ բժիշկների։ Այսօր երկրորդ անգամ մենք փորձելու ենք միասին բացահայտել նրանց երաժշտական լսողությունը կամ դրա իսպառ բացակայությունը։ Մենք այսօր ձեզ ցույց ենք տալու եւ ապացուցելու ենք, որ սա ոչ թե նախագիծ է, որտեղ պետք է լավ երգել, սա նախագիծ է, որտեղ պետք է վստահ երգել, որ անգամ հաճախ դիմացինդ կասկածի։ Դու ես սխալ երգում, թե ինքն է սխալ լսում։ Բարի գալուստ 963 կարաօկե եւ մենք սկսում ենք։ Եվ իհարկե, ես անպայման ուզում եմ ներկայացնել իմ այսօրվա հյուրերին։ Մարդ, ով խախտել է բնության օրենքները եւ մեկ անգամ ինքն է դասատուին տարել տնօրենի մոտ։ Եվ վերջապես քրեական ընթերցվածք, հատուկ դասարան, անիծվածների կղզի, միլիոնատերը ետնախորշից։ Այսքանից միայն հատուկ դասարանում նկարված իմ տաղանդավոր ընկեր Հայկ Դարփինյան։ Բարի գալուստ, Հայկ։ Մարդ, ում հետ մենք այդպես էլ չկարողացանք նկարահանվել նույն հեռուստասերիալում, չնայած բազմաթիվ փորձերին։ Մարդ, ում մեծանալը եղավ բոլորիս աչքի առաջ, բառիս բուն իմաստով։ Տաղանդավոր երգչուհի եւ դերասանուհի Մերի Քոչարյան։ Բարի գալուստ, Մերի։ Նա սիրում է Միկի Մաուսին։ Նրանից կարելի է վախենալ, երբ նա սպիտակ բժշկական խալաթով կհայտնվի ձեր առաջ։ Մարդ, ում համոզմամբ կյանքը շատ կարճ է ձանձրալի լինելու համար։ Մանկական ատամնաբույժ Գոհար Անտոնյան։ Բարի երեկո, Գոհար ջան։ Եվ վերջապես, աղջիկներ, նա մտածում է ձեր մասին։ Նա կոսմետիկ միջոցներ է ներմուծում Հայաստան ու նա սիրում է լսել երգերը բարձր, պարել միայն լավ երաժշտության ներքո ու ճամփորդել միայն լավ երկրներ։ Մարկետոլոգ Վիկտորիա Բաբայան։ Բարի երեկո, Վիկտորիա ջան։ Բարի գալուստ բոլորին, շնորհակալություն, որ հյուրընկալվել եք իմ տաղավարում։ Ես միանգամից ուզում եմ հարցնեմ, ոնց եք, ոնց է ձեր տրամադրությունը։ Ընտիր, ընտիր։ Չէ՞։ Լավ է, չէ՞։ Հաստատ։ Քան։ Ձայնավարժություններ արել եք։ Մի հատ բոլորով անենք ձայնավարժություն։ Գնացինք։ Մի Կարծում եմ մեր, որ գիտես, իրականում էս դու պետք է անես, որտեղ մեր միջից միակ պրոֆեսիոնալ։ Բայց դու մոտ էիր։ Չէ՞, գնացինք։ Մոտ էիր։ Մի Ուղղակի այո։ Եկեք մի հատ թող մենակ մերին Չէ, անի, լսենք չէ։ էլի։ Խնդրում Դե եմ, լավ, դե։ խնդրում Դե եմ, լավ, խնդրում դե։ եմ։ Էդ ինչ ա որ լսենք։ Մի հատ ուղղակի լսենք Լավ։ ձայնավարժությունը։ Մի մի Դաշնամուր է, էլի նվագում։ Այն վերջին Ինչ ա, ակորդն է։ էլի։ Բրավո։ Վերջին անգամ երբ եք եղել կարաօկեում։ Ես միշտ իմ հյուրերին հարցնում եմ։ Երբ կամ երբևէ եղել եք կարաօկեում, թե ոչ։ Վիկտորիա, Գոհար, Ընկերների տանը վերջին անգամ։ ընկերների տանը վերջին անգամ։ Իսկական կարաօկե։ Իսկական Այո, կարաօկե այո։ սարքեց։ Իսկ դու Գոհար։ Ես կարաօկեում երբեք չեմ երգել։ Հա, այսօր շատ լավ առիթ է ձեզ, մենք հնարավորություն ենք ընձեռնում ձեզ երգել կարաօկեում։ Մերի, Հայկ, Ես շատ փոքր էի, չեմ հիշում։ Երևի վերջին անգամ մոտ 12 տարեկան։ լավ, Հայկ, Ես անցած ամռանը։ անցած ամռան հավաքվեցիք, գնացիք կարաօկեում, Հա, մի թեթև Այո, այո, տժիկ կան կազմակերպելու։ այդպիսի կարաօկե։ Եվ այսպես ինձ մնում է ասել միայն, որ մենք սկսում ենք առաջին փուլից։ Գնացինք։ Բացատրեմ առաջին փուլի կանոնները։ Թիմի մասնակիցներից մեկը պետք է երգի հայերեն լեզվով երգ, որը կհայտնվի էկրանին։ Երգի մեջ բաց են թողնված բառեր եւ նա մասնակիցը պետք է արագ կողմնորոշվի ու լրացնի բաց թողնված բառը։ Ամեն երգված բառը արժե 1 միավոր։ Բաց թողնված երգված բառը արժե 1 միավոր։ Բայց ուզում եմ ձեզ հիշեցնել, սիրելի մասնակիցներ, որ ցանկացած փուլ սկսվում է ենթափուլային խաղով։ Իսկ մեր առաջին փուլի ենթափուլային խաղը կոչվում է Ես ասեմ, ես ասեմ, ես ասեմ, ես ասեմ, ես ասեմ։ Իսկ առաջին ենթափուլային խաղի հարցերը Եվրատեսիլի մասին են, բայց հայերը Եվրատեսիլում։ Եվրատեսիլ սիրում եք։ Այո։ Այո։ Շատ լավ։ Դե ուրեմն սկսեցինք։ Ով գիտի պատասխանը, միանգամից պատասխանում է։ Որտեղն է զբաղեցրել Արամեն Պետրին Եվրատեսիլում 2014 թվականին։ Չորրորդ։ Առաջինը մերին էր։ Մեկ միավոր ձեր թիմին։ Ով էր Walking Out երգի հեղինակը ու կատարողը։ Սրբուկը։ Ճիշտ է, երկրորդ միավորը։ Հեղինակը չգիտեմ։ Հեղինակը։ Սրբուկը։ Մենակ կատարողը։ Սրբուկը։ Սրբուկը, օքեյ, համաձայն եմ։ Որ թվականին եւ ով է ներկայացրել Հայաստանը Եվրատեսիլում առաջին անգամ։ Անդրեն։ Ճիշտ է, որ թվին։ 2006։ Վաու, ես 2-1 օգուտ Մերիենց թիմի։ Լավ, հաջորդ հարցը ուշադիր։ Ինչ էր այն խմբի անունը, ովքեր ներկայացրեցին Հայաստանը Եվրատեսիլում ու նրանք բոլորը տարբեր մայր ցամաքներից են։ Genealogy։ Ապրես, 2-2, ուշադիր։ 2-2 հավասար է հաշիվը եւ վերջին հարցը, ուշադիր։ Ում հետ էր Եվա Ռիվասը կատարում իր երգը Եվրատեսիլում։ Դուդուկահարի։ Դուդուկահարը ով էր անունը։ Չէ, Դարփինյան։ Չէ։ Դա այն Գուրգեն դա։ Կարան տարբերակներ ասեմ։ Չէ, սխալ է։ Ասա, ասա, ասա։ Ջիվան Գասպարյան։ Ճիշտ է։ Մեծ եմ ես։ Ճիշտ է։ Մենք զոտ դրա պատճառը։ Ահա, 3-2 հաշվով հաղթում է Հայկի եւ Գոհարի թիմը, ապրեք եւ մեր երգերից ընտրում եք հենց դուք։ Ունենք երկու երգ։ Էրիկ Անիրական եւ Արամ Ավագյան Իմ Լուսին։ Որ երգն եք ընտրում դուք եւ ով է երգում առաջինը։ Ես դրանք չգիտեմ, կարաս։ Լի երգի, հա։ Գոհարը ընտրում է Անիրականը Էրիկի երգացանկից ու մենք միանգամից պատրաստ ենք լսել քեզ, Գոհար ջան, բեմահարթակը քոնը, ես էլ ինչով կարողանամ կօգնել անպայման։ Պատրաստ ես։ Բայց եթե անկեղծ լինեմ, ես էլ եմ մոռացել այս երգը։ Պետք է, պետք է, Գոհար, պետք է շարունակել, ստոպ չենք տալիս։ Մոտենում եմ քեզ, անհետանում ես, ինձ մոտ ես, հեռու ես, սեր ես։ Անիրական։ Ես ով հիմա, Անիրական։ Սեր ես, անիրական, իմ աշխարհում չեմ տեսել քեզ։ Անիրական, սեր ես, անիրական։ Լույս երազից, երազներիս նման։ Սեր ես, անիրական, իմ աշխարհում չեմ տեսել քեզ նման։ Անիրական, սեր ես, անիրական։ Լույս երազից, երազներիս նման։ Օ, Գոհար։ Այ տարակույս։ Շնորհակալություն։ Չէ, ծավ կա։ Բայց գիտեիք դուք։ Ասեմ, որ վատ չէր, բառերը չիմանալով երգից բոլորովին անտեղյակ երգել երգը, վատ չէր։ Կարող եք զբաղեցնել ձեր տեղը, շնորհակալություն։ Իսկ հիմա հերթը ձեր թիմինն է։ Մենք լսում ենք ձեզ։ Վիկտորիա, մենք ուշադիր լսում ենք ձեզ, գնացեք։ Այս երգը ես ասեմ, որ շատ եմ սիրում։ Ես էլ մեծ սիրով կձայնակցեմ ձեզ, բայց բառերը հուշել չեմ կարող։ Մեծ երկնքում մի լուսին, Ահա։ Ինձ է պատմում քո մասին։ Նա քո անունը ունի, դու իմ սեր, իմ լուսին։ Չենք անում։ Անցյալի օրերում Բրավո։ Մեզ էր պատկանում, յոթերորդ երկնքում քեզ անով էի ապրում, քո շնչով էի շնչում։ Դու հեռացար, գնացիր, ու ինձ վերջում ասացիր, որ դեռ գալու ես դու հետ ու դրիր Դու հասկացիր մի պարզ բան։ Որ չկա իսկապես։ Լավ, վերջաբան պատմությանը այս մեր ու բախտից մի նվեր մենք ստացել ենք մեծ սեր։ Երբ դու չկաս իմ օրերն են դատարկ անարատ, Բրավո։ Շատ լավ էր։ Շատ լավ չէր, բայց շատ վատ չէր։ 3-2 հօգուտ Մերի և Վիկտորիայի թիմի, բրավո, շնորհակալություն, ու ես առաջարկում եմ միանգամից անցնել երկրորդ փուլ։ Գնացինք։ Բացատրեմ երկրորդ փուլի կանոնները։ Խմբի այն մասնակիցը, ով ցույց չի տվել իր տաղանդը առաջին փուլում, տվյալ դեպքում Հայկը և Մերին, հիմա ձեր աստեղային ժամն է, որովհետև հիմա եկել է պահը, երբ որ դուք պետք է երգեք։ Դուք երգելու եք արտասահմանյան երգացանկից, կրկին բաց է թողնված բառը, կրկին դուք պետք է երգեք։ Բայց թե ձեզնից ով առաջինը կընտրի երգը ու որ երգերը մենք, որ երգերն ենք մենք պատրաստել ձեզ համար, հենց հիմա կպարզենք խաղի միջոցով։ Երկրորդ փուլի խաղը կոչվում է խառնած բառներ։ Է, բառնած խառներ։ Է, մի խոսքով։ Ուշադրությունը էկրանին։ Ով առաջինը հասկանում է, թե որ երգն է, արագ բացատ Բայց ես ի՞նչն է խառնած։ Բառերը և նախադասությունները խառնած են։ Գիտեք որն է, 5 տղա, 4 տղայի երգ։ Ճիշտ է, ճիշտ է։ Երգեք առաջ, արագ, ով է Դե արի երգում։ սիրուն աղջիկ արի, Այս մասը երգեք, այս մասն է պետք երգել։ Սիրուն ընթառաջ, նա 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 երգել։ Օրերը անց գնում ենք առ մենք չորս հոգով սիրուն ընթառաջ, տեղ չսիրով Իրականում հիմա ասել ճիշտ պատասխանը հնչում է արդեն։ Վայ։ Որտեղ Վիկտորիան ասեց ճիշտ պատասխանը։ Հաղթեցինք։ Վիկտորիա, երգեք։ Ուղղակի երգեք։ Անձայն գնում ենք Չէ, օրերը անձայն։ Ու մենք չորս հոգով սիրով երգով։ Լավ։ Ուշադրություն, երկրորդ փուլի երգերն են։ Beatles Yesterday և Miley Cyrus Flowers։ Դե давайте, ես Flowers-ը կերգեմ, իհարկե դու էլ Արդար է։ Beatles-ը, ասա։ Հաստատ դու Flowers-ը չէիր երգելու, չէ՞։ Չէ։ Չէ, ասա որ արդարն է։ Իհարկե գիտի։ Դե ինչ, բարձր ծափարենք Մերին ու ոգևորենք Մերի, մենք գիտենք, որ դու ուղղակի խզարելու ես այս երգը։ Դե լավ, դե Դե լավ։ հա։ Այս երգը խզարելու երգ չի։ Չէ՞։ Էսի։ Դե տեսնենք։ Հեսա Օ, Привет։ Привет։ We were good, we were gold, kind of dream that can't be sold. We were right till we weren't, built a home and watched it burn. Ինչ։ And we wanna go, started to cry, but then remembered I can buy myself flowers, write my name in the sand, talk to myself for hours, see things you don't understand. Այնքան չեմ լսում ինձ։ I can take myself dancing, and I can hold my own hand. Yeah, I can love me better than you can. Can love me better. I can love me better, baby. Can love me better. I can love me better, baby. Այսինչ cherry red, match the rose that you left. No remorse, no regret. I forgive every word you said. Oh, I didn't wanna leave, I didn't wanna fight. Started to cry, but then remembered I can buy myself flowers, write my name in the sand, talk to myself for hours, say things you don't understand. Գոսպուտ FM, FM։ Մերի, գուցե մեզ չստացվեց մի հեռուստանախագծում նկարվել, բայց երգեցինք միասին։ Հա, գոնե։ Գոնե, գոնե։ Սիմվոլիկա։ 5 միավոր ունեիր դու, ապրես, շնորհակալություն քեզ գեղեցիկ կատարման համար։ Դու կարող վիճես ինձ հետ, որ կատարումը գեղեցիկ չէ, բայց շատ գեղեցիկ էր, համաձայն եք ինձ հետ։ Այո։ Իսկ հիմա լսում ենք Հայկին, ով երգելու է Beatles-ից Yesterday երգը։ Հայկ, մենք քեզ ուշադիր լսում ենք ու վստահ ենք, որ դու ուղղակի մորթելու ես այս երգը։ Yesterday, all my troubles seem so far away. Now it looks as though they're here to stay. Oh, I believe in yesterday. Suddenly, Now I need a place to run away. Oh, I believe in yesterday. Why she had to go, I don't know. She wouldn't say. I say something's wrong now, I long for yesterday. Yesterday, love was such an easy game to play. Now I need a place to hide away. Oh, I believe in yesterday. Mama, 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 mama. Ապրես, այ։ Բրավո։ Ինչի՞ չես մասնակցում ոչ մի մրցույթի։ Ես Մի հատ կիսվի էլի անկեղծ Ես բան եմ, լսի, ինքնուս եմ Ինքնուս երգիչ ու վախենում եմ քննադատություններից շատ։ Եկեք քննադատենք Հայկին։ Եկեք։ Ես կվախենամ այդ ընթացքում։ Ինձնից լավ։ Ձեն ասեմ։ Է, դե լավ։ Դե լավ, դե ինչ քննադատ։ Դե շատ համեստ եք երկուսդ էլ։ Դե լավ, ինչ Գոհար, ո՞նց էր Հայկի կատարումը։ Խզարեց։ Այո, այո։ Համ բառն է ճիշտ, համ բառի մեկնաբանության ձևը է։ Այս փուլի հաշիվը 3-5, իսկ ընդհանուր խաղի հաշիվը 8-5։ Բրավո, ու ես առաջարկում եմ անցնել միանգամից երրորդ փուլ։ Գնացինք։ Բացատրեմ երրորդ փուլի կանոնները։ Մասնակիցները այս փուլում երգում են երկուսով, իսկ երգի կատարումը կիսվում է երկու մասի։ Փակված բառերի քանակը համապատասխանաբար կրկնապատկվում է։ Այս փուլը առանձնանում է նրանով, որ փակված բառերի փոխարեն մենք օգտագործելու ենք էմոջիներ։ Կրկին սկսելու ենք ենթափուլային խաղով։ Ինձ ասեք իմանամ, էմոջիներ օգտագործում եք։ Այո։ Ո՞րն է ձեր ամենասիրած էմոջին։ Սատանան։ Որը։ Չորցիկը, չորցիկը։ Չորցիկը, ձերը Վիկտորիա։ Կարմիր թշիկները։ Կարմիր թշիկները, Հայկ։ Ինձ իմը էս է։ Հա, օքեյ։ Իմը լացելուն է։ Այն ով աչքերը արցունքոտված լացելը։ Չէ, որ Մի հատ էլ ցույց կտաս։ Չէ։ Լավ։ Իսկ էմոջիները հուշելու են։ Էմոջիները հուշելու են ձեզ երգի բառերը։ Հենց այդ մտքով ենք մենք դրել էմոջիներ։ Իսկ այս փուլի ենթափուլային խաղը կոչվում է հաստատ կա։ Հաստատ կա։ Հաստատ կա, ուղղակի երևի ես չեմ հիշում։ Իսկ այս փուլում ենթափուլային խաղը հետևյալն է։ Երգելու ենք երգային բառով երգ, այնքան մինչև որ ինչ-որ մեկի մոտ երևակայությունը սպառվի։ Պարտվում է այն թիմը, ով որ վերջին անգամ արդեն երգ չունի։ Սկսում ենք ամենաշատ միավորներ ունեցող թիմից, դա ձեր թիմն է, Մերի և Վիկտորիա, և սկսում ենք երգային բառը, որն է արև։ Արև, ինձ գրկիր։ Արև, արև, եկեք, Լավ։ սուզի Իմ արև քեզնով ապրում։ Լավ, Արամեի երգերից ճիշտ է, դուք։ Արևին, արևին երգեցի։ Ճիշտ է, դուք։ Լավ էլի։ Արևի։ Չէ, լավ էլի խմբի նկատի ունեմ։ Հասկացա։ Ձեր մեկ։ Լավ էլի։ Արևիկը չի լինի։ Կլինի։ Կլինի։ Արևիկ է անունը։ Ճիշտ է։ Մեկ։ Солнце моё взгляни на меня։ Ճիշտ է, կլինի, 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 կլինի։ Գոհար, դուք էլ մասնակցեք։ Դուք։ Да будет солнце. Գոհար ուղղակի ոգևորված։ Пусть всегда будет солнце, пусть всегда будет солнце. Լավ, դուք մեկ։ Я на солнышко вижу. Լավ, օքեյ, դուք։ Ain't no sunshine when she's Sunshine. Sunshine, Դե եթե լավ դե։ Դե, դե լավ դե։ Մեկ, օրենքներ Մեկ։ անում։ Ոյ, ոյ, Մեկ, ոյ, ոյ։ հայրը նրանից մոռացել եք։ Արև, արև եկեք։ Երգել եմ։ Վերջ, վերջ, Այո։ պարտվեցիք։ Պարտվեցիք, այս փուլում ընտրում եք դուք, սիրելի մասնակիցներ, ու մենք ունենք երկու երգ։ Արսեն Սաֆարյան, Քո անունը սերիմ և Հայկո Ետ նայիր ու տես։ Ես էլ Հայկոն։ Հա։ Հայկոն, Հայկոն։ Հայկոն, Հա, արեք։ դուք ընտրում եք Հայկոն։ Նու, հա, Հայկոն լավ կկատարի։ Հիշեք, որ պետք է Հայկը։ երգի առաջին լավ կկատարի։ մի մասը երգում է մի մասնակիցը, մի մասը երգում է մի մասնակիցը։ Ես Պատրաստ եք։ երգեմ։ Գնացինք, մենք բեմահարթակը տրամադրում ենք ձեզ։ Տես, որ ես սիրում եմ։ Այս ուղղակի պրոիգրիշ է։ Ետ նայիր ու տես, որ ես սիրում եմ։ Արևից կիսափակ աչքեր անտարբեր նայում են, թողնելով իմ սերը միայնակ։ Քամու շրջից քայլում են, հիացներով գալարվում են, քո վարսերը, քո հոգին վառվում է, ետ նայիր խնդրում եմ, չէ որ քեզ սիրում եմ։ Ետ նայիր սեր, տես որ տառապում եմ, աշխարհի մացի ես նրան սիրում եմ։ Արևի, արևի, լուսափակ աչքերը անտարբեր նայում են։ Քամու շնչից Քայլում են, հիացներով գալարվում են, քո մարզերը իմ հոգին այրում են, ետ նայիր խնդրում եմ, չէ որ քեզ սիրում եմ։ Ետ նայիր սեր, տես որ տառապում եմ, աշխարհի մացի ես նրան սիրում եմ։ Ետ նայիր ու տես որ քեզ սիրում եմ, ետ նայիր ու տես որ առանց քեզ տանջվում եմ, ետ նայիր ու տես որ սրտս տառապում է, ետ նայիր ու տես որ ես քեզ շատ սիրում եմ։ Գոհար, մեր սիրո մտնել է ողջ աշխարհը, առանց մեր սիրո դատարկ է լամարը, առանց մեր սիրո իմ կյանքը ավարտվում է, ետ նայիր ու տես որ ես քեզ սիրում եմ։ Go Sport FM։ Կարծում եմ, որ Գոհարի եւ Հայկի դուետը կայացած է, 4 միավոր ձեր թիմի օգտին, բրավո։ Զբաղեցրեք ձեր պատվավոր տեղերը։ Շատ խելոք կանգնել, ինչ որ սպասում։ Սպասում եք, որ ինչի 10 միավոր, բրավո, 10 միավոր ձեզ։ Զբաղեցրեք ձեր տեղերը ու հիմա Մերի եւ Վիկտորիայի հետ։ Ես կհուշեմ։ Դու իմ երազն ես, երբ կհասնեմ Բանալի ես։ Քո մտքերում անվերջ մի քաոս է, Ոչ ու այո խառնված, քո պատմության մեջ Մի ուրվական է։ Հերոս։ Հերոս։ Արմոլորման Քո անունը սեր, իմ հոգին է Բացում, քո անունը սեր, իմ հույզերը արտասում, ու կրկին Հեռանում եմ ես, այս խոսքերը մեզ նորից բաժանում են իրարից։ Քո անունը սեր, իմ հոգին է խենթացնում, Անունը սեր, իմ հույզերը արտասում, ու կրկին ասես, հեռանում եմ ես, այս խոսքերը մեզ նորից բաժանում են իրարից։ Go Sport FM։ Ասեմ, որ օգնելը մի փոքր հարաբերական է ասված, որտեղ գաղտնիքը բանալի բառով փոխարինեցիք, հերոսը ուրվական բառով, ինչը ուղղակի լիքը միավորներ Ես էս երգը բերեց ձեզ։ գիտեի։ Դե ինչ, ավարտվեց երրորդ փուլն էլ, երրորդ փուլի հաշիվը 12-9 օգուտ Մերի եւ Վիկտորիայի թիմի։ Եկեք միած ծափահարենք Մերին եւ Վիկտորիային, որ հաղթանակած ամենակարևորը եկան ու հասան վերջին ու հաղթեցին։ Սիրելի դիտողներ, իսկ ես ուզում եմ ձեզ ասել, որ իրականում ոչ թե մենք փորձում ենք լավ երգել, այլ մենք փորձում ենք ձեզ պարգևել լավ 30 րոպե։ Վստահաբար այն շատ ֆալշ նոտաների ժամանակ կարագ ձայնը կամացածնեք, բայց մնացած հատվածներում շատ հավես երգում ենք, նենց որ առաջարկում եմ բոլորս միասին վերջին անգամ երգենք ու ձեզ ասենք հաջողություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ անպայման։ Պատրաստ եք բոլորը միասին երգել։ Այո։ Վստահ եմ, այս երգը ձեզ շատ է դուր գալու։ Միկրոֆոնները բոլորը միասին։ Գնացինք։ Այս իմ սիրուն վարգարում է, ծաղիկները ակնառում է, սիրո ճամփանից ծառում է, ինձ տանում է։ Աստղի պես շորորում է, նրա սիրո շորորում է, անդադար։ Սրտիս մեջ է կյանքում այս, խենթի նման ման է գալիս, Արար աշխարհին ցցում է խանդավառ։ Ես ուզում եմ ասել, որ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Դուք չմոռանաք լայքել, կոմենտել ու անպայման դիտել մեր հաջորդ հաղորդումը։ Go Sport FM։ Կարաոկե 963։